Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 120։ Բազմանիշ թվի եւ երկնիշ թվի արտադրյալը գտնելը։ Վարժություն 714։ Բաժին մեքնաբանել անի կտարած աշխատանքը եւ հաշվել արտադրյալները։ Արտադրիչներից մեկը ներկայացնում ենք Կարքային գումարելիների գումարի տեսքով։ Օրինակ 64-ը 32-ի բազմապատկելու համար կատարում ենք 60-ը անգամ 32-ին գումարած 4-ը անգամ 32, անգամ 32 գործողությունը։ Օրինակները կհաշվենք ինքնուրույն։ Ապա հաշվում ենք 60-ը անգամ 32-ի արժեքը, հետո 4-ը անգամ 32-ի արժեքը։ Վերջում ստացված պատասխանները գումարում ենք։ Օրինակները կհաշվենք ինքնուրույն։ Վարժություն 715։ Աստղանիշերը փոխարինի իր համապատասխան թվանշաններով։ 2-ը պետք է բազմապատկենք 2-ով, որ ստանանք 4։ Սակայն մենք հաջորդ օրինակում ունենք 2 անգամ 2 եւ ստացել ենք 5։ Նշանակում է, աստղանիշի փոխարեն մեզ մոտ ոչ թե 2-ն է, այլ ավելի մեծ թիվ։ Պետք է գտնենք այն թիվը, որը կվերջանա 4-ով։ Այդ թիվը 14 է։ 14-ը բաժանում ենք 2-ի, ստանում 7։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 7։ Քանի որ ստացել ենք 14, 4-ը չորս, գրել ենք, 1-ը մտապահել։ 2 անգամ 2 ստացել ենք 4, մեկնելուն ունենք մտապահած 5։ 2 անգամ 4-ը կստանանք 8։ Ներքևի աստղանիշի փոխարեն կգրենք 8։ Իսկ ի՞նչ թիվ պետք է լինի աստղանիշի փոխարեն, որ ստանանք 18։ Դրա համար 18-ը կբաժանենք 2-ի, կստանանք 9։ Աստղանիշի փոխարեն կգրենք 9։ Բ տարբերակում 4 անգամ աստղանիշը ստացել ենք 8։ Իհարկե կարող ենք 2 գրել վերևում եւ ստանալ 8, սակայն մենք գիտենք, որ 1 անգամ 4 = 6։ Նշանակում է, մենք ստացել ենք այնպիսի թիվ նախորդ օրինակում, որբեսի Երբ 8-ը գրել ենք եւ ինչ որ թիվ մտապահել։ Եկեք փորձենք 28-ը բաժանել 4-ի։ Կստանանք 7։ Վերևի աստղանիշի փոխարեն կգրենք 7։ 7 անգամ 4 = 28-ի։ 8-ը գրել ենք, 2-ը մտապահել։ 1 անգամ 4 = 4-ի, 2-սն էլ ունենինք, կստանանք 6։ Ներքևում գրել ենք 6։ Ինչ թվով պետք է բազմապատկենք 4-ը, որ ստանանք 20։ Դա parzելու համար 20-ը կբաժանենք 4-ի։ Կստանանք 5։ Վերևի աստղանիշի փոխարեն կգրենք 5։ Ընդ ալբերակում։ 5-ը ի՞նչ թվով բազմապատկենք, որ ստանանք 5։ Իհարկե կարող ենք բազմապատկել 1-ով եւ ստանալ 5։ Սակայն 5-ը 2-ով բազմապատկելուց մենք ստանում ենք 10։ -ը. Իսկ 10-ի միավորների թիվը 0-ն է։ Ներքևում ունենք 2, սա նշանակում է, որ մենք նախորդ գործողությունից ունենք մտապահած թիվ։ Հետևաբար 5-ը կբազմապատկենք 5-ով։ Կստանանք 25։ 5-ը կգրենք, 2-ը կմտապահենք։ Վերևի աստղանիշի փոխարեն գրում ենք 5։ Ապա կբազմապատկենք 5-ը անգամ 2, կստանանք 10, 0-ի փոխարեն կգրենք 2, որովհետև 2 ունենք մտապահած։ Այժմ մտապահում ենք 1-ը։ 5-ը ի՞նչ թվով պետք է բազմապատկենք, որ ստանանք 20։ Խնդրում կա սխալ։ 2 անգամ 5-ը մենք գիտենք, որ հավասար է 10-ի։ Մենք ունենք մտապահած 2 թիվը։ 10-ի 0-ի փոխարեն գրում ենք այդ 2-ը։ 1-ը մտապահում ենք։ Ներքևում ունենք 20։ 20-ը բաժանում ենք 5-ի, ստանում ենք 4։ Աստղանիշի փոխարեն իհարկե կարող ենք գրել 4, սակայն այս դեպքում ուր մնաց մեր մտապահած 1-ը։ Ունենք տպագրական սխալ։ Վարժություն 716։ Ուղանկյունաձև հողամասի մակերեսը 968 մետր քառակուսի է։ Հաշվիր հողամասի ցանկապատի երկարությունը, դիտենալով որ նրա լայնությունը 8 մետր է։ 968-ը կբաժանենք 8-ի։ Բ՝ տարբերակում։ Խարակուսաձև հողամասի ցանկապատի երկարությունը 128 մետր է։ Հաշվիր հողամասի մակերեսը։ Քանի որ խարակուսաձևը նշանակում է բոլոր կողմերը իրար հավասար են, կկատարենք 128 * 128 գործողությունը։ Վարժություն 717։ Հողակտորի 1 քառակուսի մետր նարժը 15000 դրամ։ Որքան պետք է վճարել 24 մետր քառակուսի մակերեսով հողակտոր գնելու համար։ Կկատարենք 24 անգամ 15000 գործողությունը։ Բ՝ տարբերակում։ Հողակտորի 1 քառակուսի մետր նարժը 15000 դրամ որքան պետք է վճարել 1 մետր երկարություն եւ 4 մետր լայնություն ունեցող ուղանկյունաձև հողակտոր գնելու համար։ Եթե նախորդ քentrում մեզ տալիս էր մակերեսը, ապա այս քentrում մենք ինքնուրույն պետք է ճարզենք, թե որքան է ուղանկյունաձև հողակտորի մակերեսը։ Հետևաբար առաջին հարցով կկատարենք 6 x 4 գործողությունը։ Կստանանք 24 մետր քառակուսի։ Ապա նորմի են 24-ը կбаզմապատկենք 15000-ով։ Վարժություն 718։ Առաջադրիր այնպիսի հարց, որը քննի պատասխանը լինի տրված արտահայտության արժեքը։ Ջրավազանում կա 1000 լ ջուր։ Տանկիները ջրելու համար առաջին օրը աջեգործ օկտագործեց 430 լ ջուր։ Իսկ երկրորդ օրը երկու անգամ ավելի Ա տարբերակի համար կգրենք այսպիսի պայման։ Որքա լիտր ջուր օգտագործեց այգեփանը երկրորդ օրը։ Բ տարբերակի համար։ Որքա լիտր ջուր օգտագործեց այգեփանը երկու օրերում միասին։ Գ տարբերակի համար։ Որքա լիտր ջուր մնաց լողավազանում։ Քանի լիտր ջուր մնաց ջրավազանում երկու օրերին հետո եւ դ, դ տարբերակի համար որքան լիտրով ավելի ջուր ծախսեց այգեպանը երկրորդ օրը վարժություն 719 աստղանիշերը փոխարինում են ինչ որ թվանշանների եթե կան հավասարություններ ապա վերականգնի դրանք